Ադրբեջանի տնտեսական եւ սոցիալական հետազոտությունների կենտրոնը բացասական է գնահատել Արժույթի միջազգային հիմնադրամի 2012-ի համար Ադրբեջանում տնտեսական աճի կանխատեսումը, հաղորդում է Կոնտակտ ազը։ Կենտրոնի փորձագետների կարծիքով նավթային սեկտորում անկումը հետագայում կշարունակի արգելակել տնտեսական աճը։ ԱՄՀ զգալիորեն բարձրացրել է Ադրբեջանի տնտեսական աճի տեմպերը գլոբալ տնտեսական աճի կանխատեսման մեջ։ Այսպես ԱՄՀ-ն Ադրբեջանի համար կանխատեսել է 3.9% աճ, ավելի վաղ կանխատեսված 3.1% համեմատ, եւ 2013 թվականին 3.1% նախնական 1.9% համեմատ։ Փորձագետները աճի այսպիսի ցուցանիշներն անիրական են համարում։ Վրաստանի խորհրդարանի Քութայիսիում գտնվող նոր շենքը վտանգավոր է աշխատելու համար։ Այսպիսի հայտարարություն է արել վրացական երազանք դաշինքի անդամ խորհրդարանի տնտեսության և տնտեսական քաղաքականության հարցերով հանձնաժողովի նախագահի թեկնածու Նոդար Խադուրին, հաղորդում է Ազատությունը։ Շինության տանիքը կաթում է, պատուհանները չեն փակվում, կահույքն ու տեխնիկան անորակ են։ Խադուրին ասել է, որ սահմանադրության համաձայն խորհրդարանը նիստ պետք է գումարի Քութայիսիում և նոր իշխանությունը մտադիր չէ խախտել մայրօրենքը, սակայն առկա է նման անօրինակ շինարարություն իրականացնողների պատասխանատվության ենթարկելու անհրաժեշտությունը։ Թբիլիսի քաղաքապետարանը անվտանգության սեփական ծառայությունն է ստեղծել։ Այս մասին հրամանագիրը Թբիլիսիի քաղաքապետ Գիգի Ուգուլավան արդեն ստորագրել է, հաղորդում է Գրուզիա Online-ը։ Ծառայության հիմնական խնդիրը լինելու է քաղաքապետարանի Թբիլիսիի այգիներում գտնվող օբյեկտների, ինչպես նաև վարչական շինությունների և դրանց գույքի պաշտպանությունը։ Ծառայությունն իրավունք ունի արագորեն արձագանքել քաղաքապետարանի օբյեկտերում հասարակական կարգի խանգարումներին և անկարգություններին, անհրաժեշտության դեպքում պետք է ապահովի նաև քաղաքապետարանը և այլ պաշտոնատար անձանց անվտանգությունը։ Ծառայությունը զբաղվելու է նաև քաղաքապետարանի օբյեկտների իրավիճակի մասին տեղեկատվության տրամադրմամբ, մոնիթորինգի անցկացմամբ և միջոցառումների անվտանգության ապահովմամբ։ Նոր կառույցի ղեկավարին նշանակում կամ ազատում է քաղաքապետը։ Վրաստանում դեղին երթուղային տաքսիների վարորդները բողոքում են բարձր վճարների դեմ, հաղորդում է Gruzia Online-ը։ Վարորդների տվյալներով ուղևորների հոսքը և ստացված հասույթը չեն համապատասխանում այն բարձր վճարներին, որոնք իրենք հարկադրված են վճարել ընկերություններին։ Իրանը պաշտոնապես նոր դեսպան է նշանակել Ադրբեջանում։ Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեժադը Թեհրանում հանդիպել է Իրանի մի շարք երկրներում նորանշանակ դեսպանների, այդ թվում Ադրբեջանում Իրանի դեսպան Մոհսին Փակայինի հետ։ Այս մասին ասված է Իրանի արտգործնախարարության պաշտոնական կայքում, հաղորդում է Թրենդը։ Այինը եղել է Իրանի խորհրդարանի անդամ և միջդեսպան նշանակվել է, ղեկավարել է Իրանի արտգործնախարարության Աֆղանստանի դեպարտամենտը։ Այինը այս պաշտոնում կփոխարինի Մուհամեդ Բագդիր Բահրամին, որի լիազորությունների ժամկետն ավարտվել է այս տարվա ամռանը։